Հրադադարի երկրորդ փորձը տևեց ընդամենը 4 րոպե։ 0:04-ից Թշնամին ռադիկային ու հրետանային կրակ էր վարում հյուսիսում, հրթիռային հարվածներ հասցնում հարավում։ Արտգործնախարարությունը հիշեցնում է, որ Ադրբեջանը երկրորդ անգամ է խախտում կրակը դադարեցնելու պայմանավորվածությունը։ Այդպիսով Ադրբեջանը միջազգային հանրությանը ի ցույց է դնում իր ուխտադրուժ էությունը, որի հետ մենք գործ ունենք տասնամյակներ։ Հայաստանը շարունակելու է ձեռնարկել բոլոր միջոցները պարտադրելու Ադրբեջանին խաղաղություն և հաստատելու կրակի դադարեցման ռեժիմ։ Հրետանային ակտիվ կրակից հետո Լուսաբացին Թշնամին հարձակում ձեռնարկեց հարավային ուղությամբ, որտեղ նպատակ ուներ բարենպաստ դիրքեր գրավել, կան զոհեր ու վիրավորներ երկու կողմում էլ։ Արցախի պաշտպանության բանակի տեսադիտարկման սարքերը ճշգրիտ տեղանքով ու ժամով արձանագրել են, ինչպես է Թշնամին հարձակում նախաձեռնում հայկական դիրքերի ուղությամբ։ Նամութիրախում Խուդաֆերինի ջրամբարն է, որն Արաքսի վրա է։ Արցախի նախագահի խորհրդականը բացատրում է, ինչու են այդ ջրամբարը թիրախավորել, որը Իրանի կարիքներն էր բավարարում։ Թուրքիան, Ադրբեջանի եւ Ահաբեկիչները փորձում են այդ ռազմավարական կարևորագույն հանգույցը կամ շարքից անել, կամ վերցնել իրենց վերահսկողության տակ, որպեսզի հետագայում նաև ազդեցություն գործեն, շատ այսպես ազդեցիկ լծակ ունենան Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ։ Այդ ուղղությամբ հայկական զինուժը խոցել է գրոհող 4 տանկ, հարավային թևում Թշնամին կիրառում է մեծ թվով անութաչուներ ու հրետանային միջոցներ։ Արտգործնախարարությունը տեղեկացնում է, որ Ադրբեջանը մերժել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությունը։ Հրադադարի պայմանավորվածությունից հետո Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ փորձ է արվել պայմանավորվել ու գիշերվա ընթացքում վիրավոր զինծառայողներին մարտադաշտից դուրս բերել։ Բաքուն կտրականապես մերժել է։ Ալիևյան կլանը, դառնալով տարածաշրջանում թուրքական ցավալապաշտության գործիք, մտահոգված է միայն սեփական իշխանության պահպանմամբ և սարսափելով պատերազմ սանձազերծելու ու բազմաթիվ կորուստներ ունենալու համար իր սեփական ժողովրդի առջև պատասխան տալու հեռանկարից փորձում է հետաձգել իրականության հետ առերեսվելու անխուսափելի պահը։ Կեսօրին հայտարարվեց, որ հայ-ադրբեջանական սահմանին հարաբերական անդոր է։ Պաշտպանության նախարարությունը հերքեց ադրբեջանական կողմի հայտարարությունը, թե հայկական ստորաբաժանումները խոշոր տրամաչափի զենքերից կրակ են վարել սահմանի երկայնքով։ Շաքե Ղազարյան, ժամ լրատվական։